Prime Minister. Very nice to see you. Nice to see you. Հարգելի տիկին գլխավոր քարտուղար, ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունում։ Ես մեծ հաճույքով եւ ուրախությամբ եմ հիշում 2018 թվականին Երևանում տեղ ունեցած ֆրանկոֆոնիայի գագաթան ժողովը, որտեղ դուք ընտրվեցիք գլխավոր քարտուղար եւ Հայաստանի Հանրապետությունը ստանձնեց նախագահությունը կազմակերպությունում եւ կարծում եմ, որ մենք այդ առումով 2019 թվականին շատ ակտիվ եւ արդյունավետ համագործակցություն ունեցանք։ Ցավոք կորոնավիրուսի համավարակը ազդեցություն ունեցավ նաեւ մեր կազմակերպության աշխատանքների եւ մեր նախագահության վրա եւ ստիպված եղանք մի շարք միջոցառումներ չեղարկել, բայց այնուամենայնիվ մենք շատ մեծ պատասխանատվությամբ ենք վերաբերվում ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությանը, մեր մասնակցությանը եւ նախագահությանը եւ հույս ունեմ, որ առաջիկայում միասին մեր մյուս գործընկերների հետ կկարողանանք լրացնել այն բացը, որը առաջացավ համավարակի պատճառով։ Մեր հանդիպումների ժամանակ ասել եմ, կրկին ուզում եմ ընդգծել, որ մենք լիովին աջակցում ենք ձեր նախանշած բարեփոխումների կուրսը գլխավոր քարտուղարի պաշտոն եւ իհարկե կշարունակենք աջակցել նաեւ մեր նախագահությունից հետո մեր հնարավորությունների շրջանակում այդ բարեփոխումների ձեր որդեգրած կուրսը։ Կրկին ողջունում եմ, ուրախ եմ ձեզ տեսնել։ Merci beaucoup, Monsieur le Premier ministre. Je suis très heureuse de vous revoir en personne. On s'était parlé pendant la guerre, une période extrêmement difficile pour ce pays. L'organisation que je dirige et moi-même sommes très attachés à l'Arménie et donc nous étions peinés de suivre les événements qui ont fait beaucoup de mal aux Arméniens et j'étais heureuse de vous parler au téléphone, de vous écouter et je suis heureuse qu'on est ici aujourd'hui. Մենք խոսել ենք պատերազմի ընթացքում հեռախոսով շատ ցավում էի եւ կազմակերպությունը եւ անձամբ ես շատ ջերմ ենք ընդունում Հայաստանը եւ մեզ համար շատ դժվար էր հետևել Հայաստանի համար այդ ծայրահեղ դժվարին իրավիճակին ըստ ուրախ էի որ կարողացա այն ժամանակ խոսել ձեզ հետ եւ ուրախ եմ որ այժմ կարող եմ արդեն անձամբ գտնվել այստեղ Monsieur le Premier ministre, permettez-moi de vous féliciter pour deux raisons et vous remercier pour une raison également. Tout d'abord, j'aimerais vous féliciter. Je l'ai fait par correspondance, par écrit, mais je voulais vraiment de vive voix vous féliciter pour votre belle victoire. Cette victoire est importante à deux niveaux. D'abord, pour vous-même et pour le peuple arménien qui s'est exprimé clairement dans des conditions qui n'étaient pas les meilleures pour une élection. Et donc, c'est une victoire qui revêt beaucoup d'importance pour vous. Au deuxième niveau, pour nous, l'Organisation internationale de la francophonie, qui est une organisation qui a une mission politique également, notamment d'accompagner les États dans les processus démocratiques. Nous étions heureux d'être invités à participer, à être témoins de ces élections avec la mission de l'OIF qui était ici. Et donc, bravo. Այդ հաղթանակը շատ կարևոր էր երկու առումով, նախ անձամբ ձեզ համար եւ հայ ժողովրդի համար, որը կարողացավ հստակ արտահայտել իր կամքը ընտրությունների համար ոչ այնքան բարենպաստ պայմաններում
ուստի սա շատ մեծ հաղթանակ է ժողովրդավարության համար եւ հայ ժողովրդի համար եւ երկրորդ առումով մեզ համար, մեր կազմակերպության ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության համար, որն ունի նաեւ քաղաքական առաքելություն, մասնավորապես աջակցել երկրներին ժողովրդավարության հարցում եւ մենք ուրախ ենք, որ հրավիրվել էինք ականատես լինելու այդ գործընթացին եւ կարողացանք մեր կազմակերպության առաքելության շրջանակներում նաեւ դիտորդ հանդիսանալ այդ ընտրությունների։ Monsieur le Premier ministre, cette victoire est d'autant plus importante qu'elle signifie aujourd'hui l'apaisement, le consensus politique qui est extrêmement important parce que vous avez d'autres sujets compliqués à gérer pour vous-même et dans la région. Պարոն վարչապետ, այս հաղթանակը շատ կարևոր է, քանի որ այն նշանակում է այսօր որոշակի հանդարտեցում, քաղաքական կոնսենսուս, որը շատ կարևոր է, քանի որ դուք շատ ավելի բարդ հարցեր ունեք կառավարելու եւ երկրի եւ տարածաշրջանի համար։ Deuxième raison pour vous féliciter, Monsieur le Premier ministre, vous avez touché un mot sur ce sujet, c'est quand même la bonne gestion de la présidence de l'organisation par vous-même, par votre représentant, l'ambassadeur Testepanian à Paris. Encore une fois, dans une situation sanitaire compliquée, dans une situation aussi de transformation de l'organisation, vous avez été présent à des prises de décision qui étaient très importantes pour notre organisation. Après votre visite à Paris, nous avons eu des commissions. Votre ambassadeur préside la commission politique de l'organisation. Il participe activement au groupe de réflexion sur l'avenir de l'organisation. Donc ne vous en faites pas, l'Arménie a bien géré sa présidence de l'organisation dans les conditions qu'on connaît tous. Երկրորդ պատճառը ձեզ շնորհավորելու համար եւ դուք հիշատակեցիք դա Հայաստանի նախագահությունն էր ֆրանկոֆոնիայի կազմակերպությունում, որը դուք հիանալի եք իրականացրել եւ դուք եւ ձեր ներկայացուցիչը դեսպան Տեր Ստեփանյանը այն սանիտարական պայմաններում, որոնք բավականին բարդացնում էին աշխատանքը եւ կազմակերպության վերափոխման ընթացքի պայմաններում դուք կարողացել եք մասնակցել մի շարք որոշումների կայացման, որոնք կարևոր էին մեր կազմակերպության համար ձեր Փարիզ կատարած այցից հետո նաև պարոն դեսպանը քաղաքական հանձնաժողովի անդամ է եւ մասնակցում է մտորումների խմբի, որի նպատակն է պատկերացնել կազմակերպության ապագան, այսինքն կարող եմ եւս մեկ անգամ փաստել, որ դուք պատվով եք կատարել նախագահության այդ բարդ աշխատանքը։